Debug realize թարգմանություն։ Վերջապես մենք հասանք այնտեղ, որ թարգմանությունը ինչպիսի ռեժիմում ենք կատարում։ Նայենք Visual Studio-ն եւ նայենք մեր վերևի մենյուն։ Ահա մենք հասանք այնտեղ, որ այս մասում գրած է debug եւ release։ Ավելին, կկրկնենք, որ սա ինչ ռեժիմ է console application with debug եւ սովորական բանը control F-ing, տեսեք կողքը գրում է, ասենք սովորականի ուղղանկյուն երանկյունի դատարկ։ Սա երկու ռեժիմ թարգմանություն կա, առավել եւս երկու ռեժիմ նաեւ debug release կա։ Տարբերությունները հիմա մենք կտեսնենք։ Տեսեք։ Debug release թարգմանությունները տարբեր են այն առումով, որ debug-ի դեպքում ծրագիրը հիմնականում կատարվում է կամ ստուգումների հետ է կատարվում, այսինքն ծրագրավորող իր կոդը անպայման պետք է ատոատ կանի, այսինքն ստուգի, լավացնի, release-ը համարում են արտադրական, այսինքն երբ որ դուք վերջացրել եք, անպայման release-ով պետք է իր հետ աշխատել։ Դե վերադառնանք մեր ծրագրին, ունենք ենթադրաբար այս ծրագիրը, application-ը ինքը տարածք է գրավում, տարածք ելունից դեղինով նշեմ, որ RAM-ը միշտ տեղ է գրավում, երբ որ մենք debug ռեժիմում ենք թարգմանում ու երկու ձև կա, մեկը այս եռանկյունիով, որի մեջ կանաչ է, եւ մյուսը դատարկ եռանկյունիով։ Երբ որ debug ռեժիմում ենք դնում, ինքը ծրագիրը թարգմանվում է եւ ստացում է execute file, հետաքրքիրը այս ռեժիմի դեպքում ինքը նաեւ պայմանավորվել են ժամանակին, ինքը նաեւ կվերցնի, կգցի debug ծրագրային մաս, որսի կարողանանք սխալները հայտնաբերենք։ Երբեք debug-ը ինքը որպես արտադրանք չի տա, այսինքն երբեք այս մասով մենք արտադրանք չենք տալիս։ Ինչ է ստացվում debug ռեժիմում այս երկու սլակներով աշխատացնել, բանից պարզում ունենք նաև release ռեժիմ, ռեժիմ, որը նույնպես թույլատրում այս երկու ռեժիմներով աշխատել, երկուսն էլ տարբեր ռեժիմներով։ Հիմա շարունակենք աշխատանքը։ Ինչ էր ասում debug-ը։ Debug-ը ասում էր, որ ես կցվում եմ քո ծրագրին, այս debug-ի մասին, քո ծրագրին, եթե այս ռեժիմով եք աշխատում, սխալները ուղղում ենք, output պատուհան ենք ուղարկում, նույնիսկ լոգո ենք ուղարկում Windows, ավելին console file, նախորդ դասերն են։ Եվ արտադրելուց կամ այսպես ապլատկայից հետո, այսինքն սխալներ ուղղելուց հետո մենք իրեն տանելու ենք մի այլ աշխարհ, որի անունը մենք կդնենք release աշխարհ։ Այսինքն միտեղ, որտեղ որ ծրագիրը արտադրական է կոչվում։ Տարբերությունը նա է, որ release-ը դա նաև օպտիմիզատոր է, օպտիմալացնում է։ Ինքը օպտիմալ կոդ է փորձում ստանալ, որը մենք հիմա կոդով կնայենք։ Շատ լավ, մենք որոշեցինք, որ ունենք երկու վիճակ debug release եւ երկու վիճակ թարգմանություն։ Գնանք նայենք մեզ մոտ։ Ընտրեմ։ Ունենք debug release, մեզ մոտ միշտ debug-ը դրած, որպեսզի, ասենք սխալներ ուղղելով են գնում, բայց արտադրականի դեպքում իրենք ցենք release։ Ես debug ռեժիմում եթե թարգմանում եմ, եթե թարգմանում եմ debug ռեժիմը S եռանկյունով, այսինքն սովորական F5-ով, տեսեք debug build, կա այստեղ build եւ կա debug F5 եւ control F5։ Ապա ինքը նաեւ ստուգումները breakpoint-ներով աշխատում է։ Նույնիսկ trace listener-ով ենք աշխատում, trace-ով ենք աշխատում, ուղղորդում ենք եւ այլ։ Այս ռեժիմի դեպքում ինքը բացարձակ debug չի աշխատացնում, ասենք եթե ես հիմա այստեղ դնեմ կրկնությունա եւ այս ռեժիմով debug-ը աշխատացնեմ, մենք կտեսնենք, որ ինքը ծրագիրը գնաց եւ կանգնեց ինչ որ միտեղ, breakpoint եղավ։ Կարող եմ continue տալ, վերջացնել, կարող եմ breakpoint-ը հանել, ուրիշ չխանգարի։ Ինչևից է,
մենք բանից պարզվեց ունենք երկու անգամ երկու կոմբինացիա debug release եւ թարգմանություն with debug without debug անոններն են եւ շարունակեմ հիմա մեզ մոտ բանից պարզում է որ եթե ես արտադրական եմ ուզում ստանամ ապա արտադրական տարբերակում անպայման պետք է փոխել release-ի վրա գցել եւ փորձել աշխատել իր հետ ահա իմ գծագրում, որը մի քիչ առաջ նշեցի, release-ի դեպքում մենք ստանում ենք արտադրական, այսինքն մենք աշխատում ենք սովորական որպես արդյունք exe ֆայլի արդյունք։ Ինչ կարող եմ ասել։ Կարող եմ ասել, որ release ռեժիմում նաև որոշ օպտիմիզատորներ են աշխատում։ Ֆիրմաները իրանք release ռեժիմը ինչ որտեղ գաղտնի են պահում։ Պարզա release ռեժիմը եւ RAM-ը մաքսիմալ լավ կաշխատացնի եւ նույնիսկ արագության խնդիրները կլուծի։ Դա ներքին խոհանոց է, այսպես ասենք, տվյալ կոմպիլյատորի համար։ Փորձենք ծրագրային, ուրիշ ոչ մի բան։ Գործենք ծրագրային տեսնել, թե ինչպես ենք իր հետ աշխատում։ Տեսեք։ Ուրեմն մենք ունենք այսպիսի կոդ, այս ներքևի կոդն է, հիմա մենք կաշխատացնենք։ Ինչ է այստեղ նշված, որ մեր կոդում կա 7 անգամ 7, տեսեք, և write line եմ անում B2, սա մի ուրիշ տարբերակ է, ես ուղարկում եմ ֆունկցիա և աշխատացնում հետ եմ գալիս, առաջին օրինակում ծրագրի մասը ավելի օպտիմալ կոդ է, այսինքն այս մասը ավելի օպտիմալ կոդ է, քան սա, ինչու? Որովհետև ծրագիրը 7 անգամ 7 պետք է անի, դգնում եք ֆունկցիան 7 անգամ 7 անում, կամ փոփոխական անգամ փոփոխական, ասենք տվյալ փոփոխականի քառակուսի, ստացվում է, որ կոմպիլյատորը գուցե խելացի վարվի ավելի թեթև կոդ դարձնի, եւ այդպես էլ երևի կա, կտեսնենք։ Ֆունկցիայից գուցե հրաժարվի, ահա սա օպտիմիզատորը կանի, բայց այսինքն release-ի ժամանակ գուցե այսա փոխարինվի սրանով։ Debug-ի ժամանակ չի թույլատրվում, ինչու, որտեղ դուք breakpoint-ներ ունեք, ստուգումներ ունեք, ձեր ձեռքից որ խլի, ուղղակի այնտեղ կատարվի անորոշության աշճան կավելանա, ավեշը սխալ է կլինեն հաստատ։ Եկեք string-ի վրա նայենք։ Ես տեղ ունեմ string եւ write line, երկու հրաման։ Իսկ սա մի հրամանով է, write line հենց ինքը string-ը։ Ինչու՞ ես հայտարարեմ փոփոխական եւ իրեն, ասենք, ցուցադրեմ կոնսոլի վրա։ Գուցե կոմպիլյատորը մեր փոխարեն այս երկու հրամանի փոխարենես մի հրամանը գրի, գուցե չէ, այո անպայման։ Սա մեր առաջի օրինակն է, առաջի օրինակը ուղղակի նշված է, ես կաշխատացնեմ ոչինչ չի լինի, բայց չմոռանանք, ես ունեմ debug ռեժիմ, թարգմանում եմ աճ ուղղաբան եռանկյունով, ունեմ release ռեժիմ, թարգմանում եմ էլի աճով, ձախի դեպքում ես մտնում եմ ստուգումների breakpoint-ների աշխարհ։ Բայց արդյունք որպես ես երկուսն էլ կարող եմ տալ եւ release եւ debug։ Պարզը ոնց ենք տեսնում, գնում ենք մեր folder-ն open folder file, մտնում ենք bin, մտնում ենք debug, նայում ենք որ այստեղ արդեն թարգմանված է, գնում ենք release, մտնում ենք այստեղ, տեսնում ենք որ ինքը թարգմանված է։ Այսինքն երկուսն էլ մեզ առաջնորդեց այս սլակների պատճառով։ Եվ սա նշելու դեպքով։ Ստացվում է, որ մեզ մոտ օպտիմիզատորը գուցե կաշխատի, գուցե չենթադրում ենք, եւ միայն օրինակներով մենք կարող ենք դա իրականացնել կամ ապացուցել։ Ինչևից է, ստացվում է, որ մեզ մոտ նշված օրինակում JIT կոմպիլյատորը ուրեմն կաշխատի ավելի անուն դնենք JIT կոմպիլյատոր, որտեղ ամենաmanage կոդում մենք դրա մասին ասել ենք just-in-time կոմպիլյատորը իր ալգորիթմներով կոպտիմիզացնի։ Միանգամից օրինակներ։ Օրինակ framework-ով ենք ցուցադրելու, ինչու, որովհետև framework-ով core օպտիմիզատորներ ունին նաև որպես open source, որպես cross-platform եւ այլ սիստեմաների հետ համահունչ աշխատելու համար ինքը ծրագրային առումով ներքին կարգով մեզանից հեռու է պահում։ Դրա համար որոշ ծրագրեր կա, կողքը գրվում է core գիտելիքը հաստատելու համար։ Core, սա framework-ով է կարճ ասած։
Հիմա այս framework-ի եկեք նայենք, տեսնենք optimizator-ը կաշխատի, թե չի աշխատի։ Նայում ենք, ունենք class, ունի destructor, անցել ենք, որ garbage collector-ը կարող է մաքրել resource-ներ, օբյեկտներ եւ միանշանակ մաքրելուց հետո destructor-ը վերջում գալիս է, անպայման սա պետքա լինի։ Հիմա ունեմ երկու ռեժիմ, եկեք debug-ով գնա։ Debug-ի ժամանակ optimizator չի աշխատում։ Collect-ը արեցինք եւ read-ի։ Collect-ը անելուց հետո ես սպասում եմ եւ debug-ի ժամանակ դեռ destructor-ը չի ավարտում։ Destructor-ը կգա, եթե շատ վատ է RAM-ի վիճակը, հիմա վատ չի, շատ է լսվել, երկրորդը հենց որ main-ը վերջացնում է։ Խնդրեմ։ Տեսեք, ոչինչ չի տալի, destructor չկա, մինչև press-ը չեմ անում։ Եվ ինքը տվեց hedge code։ Ինչ որ hedge code է, կարևոր չէ։ Այսինքն this hedge code, class-ը hedge code-ն է տալիս։ Հիմա ի՞նչն է հետաքրքիր։ Եթե ես նույնիսկ relay-ով սա անեմ, չէ, նույնիսկ չէ, հենց հիմա relay-ով անեմ, այս շատ կարևոր է։ Optimizator-ը եկավ առաջ։ Հիմա optimizator-ն ինչ է անում։ Optimizator-ը նայում է, որ այս class-ին, որ դու collect եք արել, եւ հետո չեք օգտագործել, գուցե մաքրեմ իրեն, ինչու համար, որովհետեւ քանի որ տեսանելիության տիրույթից դուրս չենք եկել, օբյեկտը մաքրելու իրավունք չունենք, նույնիսկ collect-ը գրած, օբյեկտը չի մաքրվում, debug-ի ժամանակ 100%, release-ի ժամանակ կախված է JIT optimizator-ից, collect-ը ստուգում է, եթե այդ օբյեկտը ինչ-որ միտեղ կօգտագործվի, շնորհակալություն, ես ձեռ չեմ տա կմնանք debug-ի նման, եթե ինչ-որ միտեղ չի օգտագործվում, գուցե հենց հիմա ջնջենք, այո, release տարբերակը մեզ ցույց կտա, որ միանգամից destructor աշխատել է, ես սպասում եմ press-ին։ Ինչու ես աշխատել, ախր ես դուրս չեմ եկել, ես destructor իրավունք չունի աշխատի, collect արել եմ, բայց իրավունք չունի աշխատի, ինչու, որտեղ main-ի տարածքային տեսանելիության տիրույթում եմ, դեռ reference-ը չի կորել, օբյեկտի reference-ը չի կորել, եւ դուք իրավունք չունեք, ինձ ջնջեք, կարող է ես օգտվում եմ, դու կարողայի տակ ես ասում JIT կոմպիլյատորը, դու մի հատ այսպես արա, այսինքն մենք փորձենք իրեն հետագայում էլ օգտվենք collect-ից հետո JIT կոմպիլյատորը կասի ներողություն, ես destructor էլ չեմ աշխատացնում, նայենք, release-ի ժամանակ, A-class-ը կտա ոչինչ չի նշանակում, սա ուղղակի A-class-ի անունն եմ ուզում ստանամ, բայց hedge code-ը չի աշխատում, տեսեք, A-class-ը կարևոր չի, կարող գործողություն արեցի, A-class-ը ոչինչ բան է, կարևորը օբյեկտի հետ ես աշխատեցի, դեպի բան պետք է գրեի, թե չէ։ Այդ destructor-ը չաշխատեց release-ի դեպքում, որովհետև OB-ն collect-ից հետո եւս օգտագործում է եւ optimizator-ը ձեռքերը հետ քաշեց կրակից, վախեցավ, այսինքն ռիսկ չարեց destructor կանչի, որտեղ դեռ օբյեկտը հնարավոր աշխատանքի մեջ է։ Սա ինտելեկտուալ JIT-ի աշխատանքի շնորհիվ ռասպոznավանի, այսինքն ինքը կոդը զգում, տեսնում է եւ դրա պատճառով ինքը աշխատում է։ Այս դեպքում եւ debug ռեժիմը եւ release ռեժիմը, հիմա էլ debug անեմ, նույն ձևով են աշխատում։ Destructor-ը չի գալիս, մինչև որ դուք իրան press-ին չեք անում, այսինքն main-ը չեք փորձում ակտիվացնել կամ վերջացնել։ Ահա լավագույն ապացույցը, որ այդ ռեժիմում, որը կոչվում էր release կամ debug, release-ի ժամանակ ինքը նույնիսկ աշխատեց, օպտիմիզացրեց եւ նույնիսկ destructor-ը բերեց, այսինքն A օբյեկտին հանեց, collect-ը համարվեց ճիշտ։ Պարզ է։ Եվ հիմա շարունակենք, պարզ է թե collect-ը չլինի, ոչ մի խնդիր չի լինի։ Ինքը արդեն իրան չեն ասեմ, մաքրի ռեժիմները հավասար կմնա։ Կարող եք փորձել collect-ը հանած, բայց collect-ը այստեղ առաջնային դեր չի խաղում։ Գնանք առաջ, օրինակները կան։ Framework օրինակ, այստեղ բացատրված է ամբողջականությամբ, ինչ ես ասացի, կարող եք նաև լեկցիայից կարդալ։ Օրինակ հաջորդ, էլի framework։ Նայեմ, երկու վայրկյանը մեկ։ Տեսեք, ուրեմն այստեղ կա callback սիստեմայով ֆունկցիա, որը որ time-ը տալիս, այսինքն ժամացույցը անընդհատ տալիս է։ Հիմա մենք փորձենք ու եզրակացություն կանենք, դեռ առաջ չենք ընկնում։ Copy paste, framework չմոռանամ, main-ը պարտադիր է դեպքում։ Կարևոր չի, main ունեմ, press-ին ունեմ եւ ունեմ timer անցել ենք արդեն,
որը 2 վայրկյանը 1 պետք է մեզ տա ֆունկցիայի աշխատանք, քանի որ այս թայմեր համակարգում տրեյդինգում է գտնվում, վերջը ինքը իր callback-ը նաև կաշխատացնի։ Նո callback ստեղ անիմաստ է, անունն է callback, ֆունկցիայի անունն է։ Սա բացարձակ զուգահեռ ծրագրավորման callback-ի հետ կապ չունի, սա նույնիսկ կարելի է ուրիշ անուն դնել, ճիշտ կլիներ։ Հիմա մեն աշխատում է, մտնում է այս ֆունկցիան, որ իրեն հետ կտա, callback չի հաստատ, սա նույնիսկ պետք է փոխել, սարքել F1, այսինքն սա պետք չի լինի այդ ձևով, սա պետք է լինի F, սա պետք է լինի F։ Այսպես պետք է լինի, ես նույնիսկ կողեմ լեկցիայում։ Որ չիմանան callback հրաման է ինչ-որ, ոչ, չկա այդպիսի բան։ Այ callback-ը 0-ն է, որը որ ես չունեմ։ Սխալ անուն է տված, գրքայնության մոտիվացիաներով է գնացել։ Ինչևից է, աշխատացնում եմ, դեբագում։ Ինքը 2 վայրկյանը 1, ինձ կտա նորմալ, այս մարդը ճիշտ աշխատանք է կատարում։ Ոչ ոք իրեն չի ասում նույնպես հավեր, այս օրինակի մասին մենք արել ենք, հավեր անունն է timer callback, ասենք ինքը ինձ բան անում։ Ժամացույցը անընդհատ հետ է վերադարձնում։ Բայց F-ը ճիշտ է, որ callback բառ չլինի։ Շատ լավ, դեբագում ոնց որ 2 վայրկյան 1 տալիս է, ոնց որ իր նկարագրությունը, սակայն JIT կոմպիլյատորը վտանգավոր մարդ է։ Երբ որ ես release եմ անում, մոռացեք, ձախ start-ը չէ, սա debug ատլատկան է, այսինքն ուղումներ սխալ, ես հիմա սխալ չեմ ուղում։ Ես արդյունք եմ ուզում ստանալ։ Բանից բացում արդյունքի համար էլ A-ը կա, control F-ինք եւ start without debugging, առանց debug-ի start տենց է կոչում, ցանկացել release դնել կամ ոչ։ Տեսեք, երբ որ ես release-ում սա կատարեմ, ինքը մի հատ callback կանի, եթե հանունը դնենք callback, timer callback է կոչում, այսինքն հետ տվի, ու էլ կկանգնի։ Շա, չկա։ Ինչու՞, տեղյակ չենք, կարդանք ժիրմանուկի հետ։ Ուրեմն, այսինքն release ռեժիմում կարտացի timer 1 արդյունք, is debug թաքնաժանակ 2 վայրկյանը 1։ Ինչու՞, դա տեղի ունում, քանի որ garbage collector-ը, որը որ collect-ը անում, այսինքն եթե ինքը այդ աշխատանքի ժամանակ, ժամանակ հաշվող ծրագիրը JIT optimizer միջոցով հեռացվում է։ Այսինքն JIT optimizer-ը ինչ որ բան է հեռացնում։ Խորում այդպես չէ, ելնելով նրա առանձնահատկություններից։ Ուրեմն սա framework-ում է միայն աշխատում։ Ուրեմն երբ որ օբյեկտը երկար է մնում, համարում է ինքը միլիվայրկյանները շատ երկար նանովայրկյանների նկատմամբ, ինքը տեսնում է, որ այդպիսի կարճ ասած collect-ը կանչում, քանի որ collect ժամանակավոր ծրագիրը կարճ ասած վերացնում է timer-ին։ Կոմպիլյատորի JIT կոմպիլյատորի չի ասի շատ լավ բան է։ Այս տարբերակի համար, օրինակ ես իր release ռեժիմը որանում եմ, ես չեմ կարողանում։ Այդ վտանգը պետքա դեմը դուրս գա, որտեղ եթե ադրում եմ, ես ուզում եմ այս ծրագիրը անպայման օպտիմիզատորով տանեմ, ես սխալ է դուրս գալիս։ Որտեղ ինքը անպայման պետքա կատարել։ Պարզա, այ collect-ի պատճառով ինքը օպտիմիզացիա անում եւ տեսնում է, որ իմաստ չունի իրեն կանչել։ Սա տարբերակ է։ Չի ասի լավագույն տարբերակներից, հա, callback-ը ինքը կաշխատի ու կկանգնի, մինչև որ ես չեմ աշխատացնի։ Հաջորդ օրինակը։ Այսպիսով, այս օրինակը ցուցադրեց, որ JIT-ը նույնպես աշխատում է, չի ասի, որ սա մեզ համար լավ աշխատեց։ Որտեղ մի ցանկությունն էր 2 վայրկյանը 1 տա, flag-ը ես պետք է տայի։ Flag-ը հարաբերության մեջ է գտնվում JIT կոմպիլյատորի հետ, ես խելացի չի collect տալը, ահա ծրագրավորող այս collect-ով հրաժարվում է անընդհատ 2 վայրկյանը 1 ստանալուց, եթե արտադրական է ստանում։ Այսինքն լավ ծրագրավորողը այստեղ պետք է անպայման այս collect-ը իմաստ չունի դրա համար, անիմաստ է, դրա համար նույնիսկ լրիվ ջնջում է կատարում։ Հաջորդ օրինակը։ Եվ core-ում աշխատում, եւ framework-ում դրա համար մենք core-ով կաշխատենք իր հետ եւ կապացուցենք այն մեր կարևորը, այսա։ Ինչ ենք անում։ Մենք ասում ենք, որ անիմաստ է, ենթադրենք մի հրամանի փոխարեն 2 գրել։ Կոմպիլյացիայի ժամանակ այդ 2 հրամանները տեղ կգրավեն։ Այսինքն այս հրամանի ապացույցը, որ մեր թարգմանված ծրագիրը շատ ավելի քիչ տեղ է գրավում կամ շատ բառը սխալ էր, ապա մենք պետք է EL10-ին դիմենք, անցել ենք manage կոդերում EL10-ը, հատուկ ծրագիր է,
որի երկուական assembler-ն է, սա մեր assembler-ն է debug ռեժիմում, release ռեժիմում եւ կոդը մենք հիմա միասին կտեսնենք։ Այն իմ ծրագիրը, որը որ ես մի քիչ առաջ ձեզ ցույց տվեցի, որով եկեք օգտագործենք, չի խանգարում, բայց main-ը թող մնա, որտեղ framework-ում էլ կարող ենք։ Տեսեք, վերցրել եմ A փոփոխական, B փոփոխական եւ տվել եմ այսպես։ String եմ տվել եմ այստեղ։ Այստեղ չօգտագործվող փոփոխական, գուցե իրան հանել, այստեղ երկու տողանոց, որ ես կարող եմ մի տողով կատարել։ Հիմա ես debug ռեժիմ կանեմ։ Եվ այս նույն արդյունքն է, եւ release ռեժիմ կանեմ։ Ահա։ Էլի նույն արդյունքն է, արդյունքի տեսակետից չեղավ, բայց մենք EL10 ունենք, որը արդեն ես այստեղ ցուցադրել եմ իր assembler-ով, չմոռանանք, որ ցանկացած ծրագիր ինքը իր assembler-ով մեզ ներկայացնում է manage կոդը, որը վերջի JIT-ով թարգմանում է վերջի մասը, երբ որ run եք անում։ Արդեն run չեք անում, ինքը assembler-ն է ներկայացնում իր ներքին assembler-ը։ Իմ այս կոմպիլյատորը գտնում է այս շատ հեռու տարածքում։ Ես իրան run կանեմ, միանգամից կբռնացնեմ, եթե չէ իմ դեսկտոպի վրա կա, փորձենք այդ կարգով դեռ աշխատել։ Կամ միանգամից run անենք այստեղ։ Իսկ ասում թե run։ Ահա։ Ուղղակի գտնելու ձև կա եւ օքեյ։ Տեսեք բռնացրեց։ Պարզա իմ դեսկտոպի վրա ինքը կա, ես կարող եմ աշխատացնել, բայց ծրագիրը ցանկացած է ցուցադրեմ, որ եթե դուք այս երկար տողը բռնացնեք եւ EL10-ը տանեք սիստեմայից վերցնեք ձեզ, ապա ինքը մեզ կտա հետեւյալ տարածքը, ֆայլ։ Ծրագրի համարը չեմ իշխում, մի վարքյան, 239 գնում ենք ֆայլ, գրում ենք open, գնում ենք 239, խնդրեմ, ահա, եւ bin-ով debug եւ release-ները նայում ենք, ահա, խնդրեմ, ես երբ որ core-ով եմ աշխատում, անպայման դելելն եք կանչում, խնդրեմ, ահա ես մեծացնեմ եւ main-ը սկսենք նայել, ուր է մեր main-ը, main ինչ-որ կոդ է, ամենակարևորը, որ մենք անցել ենք, սա շատ լավ ենք անցել, իր ամեն ինչով, իր assembly-ով, extension, ասենք extended բաներ, փոփոխականներով եւ այլն։ Տեսեք, այստեղ size-ն է ինձ հետաքրքրում, code size 44։ Հիմա գնանք muse ռեժիմը նայենք, սա cancel տանք, 44-ը հիշեք։ Open եւ դուրս գնամ release ռեժիմ։ Ահա ապացույցը, էլի DLL-ը պարզ է, չմոռանաք, էլի main-ը, 44 էր, անդադ կրկնում եմ չմոռանամ, տեսեք, code size 36, ինչ է ստացվում էստեղ, որոշ փոփոխականներ գոյություն չունեն, ինքը փոքրացրել է, ապացույց, որ release ռեժիմու դեպքում ինքը կոդը փոքրացնում է, օպտիմիզացնում է, հանում է, եթե ինչ-որ անիմաստ բաներ կան, ես իրան հանեցի, որտեղ տպածում եմ, դրա համար ուղղակի ես եւս մի անգամ ցուցադրեմ ճանապարհը, ինչպես եք դուք գտնում։ Ահա ստացումը 44 debug-ի ժամանակ 3 փոփոխական է հայտարարված, release-ի ժամանակ 1 փոփոխական է հայտարարված, տեսեք, եւ 36 կոդով։ Նու այստեղ էլի string-ի հետ կապված ինքը որոշ խնդիրներ կլուծի։ Ահա լավագույն օրինակներից մեկը, որ ապացուցեց GT աշխատանքի ունակությունը, սակայն չմոռանաք, GT աշխատանքի ժամանակ անպայման ուշադիր եղեք, որ հանկարծ խմբագրման, դեբագի օգտագործման ժամանակ իրենց չօգտվեք, ինքը օպտիմիզացիա կանի եւ ձեր ձեռքից կարող է ձեզ օգտակար բաներ խլի, չեմ կարող ասել, բայց եւ այնպես դասը վերջացնում ենք, փակում ենք շատ մեծ դաս, բաշին debug ամբողջական մասը, որը preprocessor-ով սկսեցինք attribute conditional շարունակեցինք եւ վերջացրեցինք debug-ի, debug trace, debug release համակարգերով, եւս մի անգամ հիշեցնեմ, որ մենք ունենանք պարադոքսներ։ Ուրեմն մենք ունենք թարգմանության երկու վիճակ, այս երանգյունինելով կամ Slack-ով, եւ ունենք release debug։ Խառնել
debug trace կլասների հետ։ Debug trace-ը ուրեմն դա միած սիստեմա է։ Տեսեք, debug, ու մեծատառով է գնում եւ trace։ Այսա չխառնել debug relay-ի հետ, բացարձակ կապ չունեն։ Debug-ը եւ trace-ը preprocessor-ի փոփոխականներ են, որոնք լրելությամբ true են։ Անդեֆի դեպքում են false դառնում եւ թույլ է տարվում պայմանական compile-ի դեպքում, ասենք if եւ այլն, preprocessor-ի compile-ի դեպքում օգտվել իրանցից, առավել եւս ատլատկայի ժամանակ debug trace կլասները նույնպես այս փոփոխականից օգտվում են։ Չխառնել debug trace փոփոխականները, որոնք preprocessor-ի հատուկ փոփոխականներ են, մեջը դրված արդեն, եւ դուք միայն undefined-ով կարող եք իրեն հանել, խառնել Եվ դա հենց խառնաշփոթ առաջացնում, relays էլի debug բառը։ Սա թարգմանության ռեժիմներ են, իսկ իմ նշածը, որ ես ձեզ ասացի, դա preprocessor-ի հրամաններ են։ Debug trace-ը բացարձակ կապ չուներ debug relays ռեժիմների հետ։ Եվ ամփոփման վերջում ասեմ, որ եթե դուք կարևոր բան է դրա համար, relays ռեժիմը աշխատացնում է յուրահատուկ օպտիմիզատորներ, օրինակ մեզ մոտ JIT կոմպիլյատորը օպտիմալացնում է մեր ծրագիրը։